Հայ ձերետամատարիկա է, այսօր շարունակում ենք խաղալու OneBlock գոյատևում 1 բլոկի վրա։ Այս վիդեոները ժողովուրդ ջան, ձեր դուրս շատ են գալիս, դրա համար ես շատ ուրախ եմ ու նկարում եմ հաջորդ սերիան, այս արդեն 3-րդ սերիան է ժողովուրդ ջան, մենք ունենք տան հիմքը, առաջին հարկը ու լիքը կենթանիներ, նայեք, հիմա եկեք մի հատ էս հացը ուտենք, որովհետև արդեն սոված ենք, ու դուք ինձ լիքը հետարքիր լայֆհակներ եք գրե, որոնցից մեկներ օրինակ, որ ես սրանց կարամ խուզեմ ու սարքեմ սովորական կով, բայց ժողովուրդ ջան, ես էդի չեմ անի, որտև դրա իմաստը չկա, քանի որ սրանք ինձ տալիս են անվերջ ուտելիք, իսկ կոժա մեր մոտ ունենք, եթե պետք լինի կարանք օգտագործենք։ Նայեք հիմա ինչ ենք անում ժողովուրդ ջան, այս ոչխարներին եկեք խուզենք մի հատ ու իրանցից ստանանք բուրդ, որից եւ կսարքենք, տակ մի վարկյան գամ ստեղից վերցնեմ, կովրիկներ կսարքենք ու կկարնանք ստեղից վերջապես դուրս գալ։ Այսինքն դնում ենք ժողովուրդ ջան 3 հատ կովրիկ, եկ մեկը դնենք ստե, լգնային անարայքով, լավ ստե չի դրվում, այսինքն այս կովին մի քիչ բրթենք ու մի հատ է ստե, դեսի սխալեր, այս բայց սկսած արդեն այսինքն ցանկացած վանդակ կարանք մտնենք դուրս գանք առանց որևէ պրոբլեմ, նենց որ եկեք այս մեկը քանդեմ, ու երկրորդ ամենաշատ գրված լայֆհակը, որ համարյա թե բոլորդ գրում էիք ժողովուրդ ջան, որ ես ստեղ բացեմ ծակ կամ լցնեմ ջուր այդ ծակի մեջ, որ կրիպեր հայտնվի, խփեմ ինքը ընգնի ներքև։ Ժողովուրդ ջան, շատ հետարքիր բան եք առաջարկել, բայց ես էդի երևի չանեմ, որովհետև մենք կրիպերներից տանում ենք պորը, զոմբիներից գնիլայա պլոյտը այդքան կարևոր չի, բայց նայեք, օրինակ գլխարկ ստացանք ու մեր մոտ էլ լիքը մոբերա հայտնվելու, բացի կրիպերներից ու զոմբիներից ու ինձ իրանց լուտը մեզ պետք է, օրինակ պորոխը հաստատ մեզ հետագայում պետք է գալու, դրա համար այդ մի բանը ես չեմ անի ժողովուրդ ջան, էդի այդքան ձեռնտու չի լինի որ անեմ, ավելի հեշտ կլինի մոբենի սպանել, հիմա եկեք ստեղ մի քիչ այսպես տարածքը մեծացնենք ու այս ծակը փակենք ժողովուրդ ջան, հիմա նայեք ինչ ենք անում, այս տան ամեն ինչ սունդուկները որ դրել ենք ժողովուրդ ջան, ինչքան վեշ ունենք ստեղ, ինչքան բլոկ ունենք, տանենք դնենք ընդե, պրեդմետները առանձին, ամեն ինչ առանձին, ոնց որ վանիլա գոյատևման մեջ, նենց էստեղ ամեն ինչ սիրուն առանձնացնենք, իրանց դարակներով դնենք, որ ոչ մի բան իրար չխառնենք, ես պաուզատամ, այդ սաղ անեմ ու արդեն կշարունակենք, երբ որ ամեն ինչ դասավորված կլինի ու կփորենք ես մեր բլոկը։ Վերջ ժողովուրդ ջան, ես ամբողջությամբ դատարկեցի այս սունդուկները, հիմա եկեք տանենք դնենք տեղը, այսի մի հատ մեծացնենք, ստեղ մեր ռուդաների սունդուկն է լինելու, ուրեմն հերթով ասեմ ինչը որի սունդուկն է, ստեղ բոլոր բլոկները ու սենց դնովի ինչ-որ կովրիկներ, զաբորներ, ամեն ինչ, ստեղ բոլոր պրեդմետները ու ծաղիկները, որ ընկել էին մեզ, ստեղ ուտելիքներ ու այն ինչ կապված է ընդհանրապես ուտելիքների հետ ժողովուրդ ջան, այս սաղ այսինքն սիրուն դասավորեցի ես, իմ մոտ հիմա ինվենտարը լրիվ ազատ է, չհաշված ինստրումենտները, հիմա եկեք ստեղ բիրոզա աճացնենք, այս մեկը տեղափոխենք ստեղ, այդ բիրոզան մեր մոտ շատ-շատ է ժողովուրդ ջան, բայց մենք ցավոք սրտի չունենք բրևնոն, մի հատ շատ լավ կլներ ժողովուրդ ջան, որ ես բլոկից ընկներ սունդուկ, որի մեջ կլներ բրևնոյի սաժենեց, մի հատ էլ խորհուրդ եք դուք տվել, այսինքն հեռու կանգնեմ, որ կրիպերը ընկնելուց ես կարանամ կրիպերին խփեմ ու ինքը մեզ չխանգարի, այդի հա հաստատ այդի լավ խորհուրդ է, բայց որ ստե ծակ բացեմ, այդքան է չի դզի, դավայ, չէ ժողովուրդ ջան, իմ ուզած բանը չեղավ, բայց լավ ոչինչ, եկեք ստեղ ամեն ինչ վերցնենք, էսի քանդենք ու քանի մեր մոտ է այս սունդուկը, այսի մի հատ կմեծացնենք, մի հատ մեկը հետարքիր բաներ գրե, որ այս կրավաթը ներկեմ, հա, հիմա եկեք հենց էդի անենք ու պրոստատակ սիրունության համար թող լինի կարմիր կրավատ, դե ինչ, էսի տեղավոր է մինա տեղը, սունկը երևի ստեկը դնեմ, հա, ու գնանք շարունակենք փորել, էսին շուտ-շուտ են մեզ բերոզաները աճում ժողովուրդ ջան, այսինքն լիքը դուբ ունենայինք լավ կլներ, բայց նա չի բերոզան վատա էլի, ու շուտով մեր կիրկան կփչանա ժողովուրդ ջան, դրա համար մեզ արագի մեջ ժելեզա է պետք, 3 հատ մենք ճիշտ ասած ունենք, կարանք էտի էփենք, այ տեսեք ժողը զոմբին հայտնվեց ու մեր գլխին չընկավ, այլ մի քիչ ենկոմ, վսյո, այ գնիլա էպլոյծը մեզ այդքան շատ պետք չի, բայց դե թող լինի, այ գոնե մի քիչ շատ հող տա լավ կլինի, հողն էլ ա մեր մոտ հիմա շատ քիչ ժողս, օրա էլի կով ժող, ես ոնց ա մեր բախտը բերում, միշտ կով ենք հանում, պրիտոմ ես կարմիր կովից, աշքիս սրանց համար մի հատ ազելնի վանդակա հա պետք սարքել, բայց ցավոք սրտի մենք էլ հող չունենք, այդ վանդակը գիտեք ինչից կարանք սարքենք ժողջան, լիքը բիրոզա ունենք չէ, եկեք հենց հիմա վերցնենք բիրոզան,
որտեվ այդ կովերը մեկա հող չեն ուտում, այլ ճիշտ ոչխարների նման են տակի խոտը իրանց պետք չի, դրա համար եկեք սարքենք այս սրանցից մի քանի հատ, ու որից կսարքենք պոլու բլոկներ, իսկ այս պոլու բլոկներից էլ կսարքենք տարածքը, այսինքն սիրուն կմեծացնենք։ Հիմա այսպես փակում ենք, ու պետքա մեզ նաև զաբորներ, որը իմ հիշելով լիքը ունենք, 12 հատ զաբոր բիրոզայից, կակրաս նույն գույնն է, ու հիմա այս մեր կովերին կտեղափոխենք ստեղ, կառանձնացնենք հավերից, որտեվ իրանք շատ-շատ են, դանժը, ժող ջան, վանդակը մի հատ մեծ եղավ, ոչինչ, ավելի լավ, եկեք հիմա սրանց բերենք էս կողմ, ախպեր ջան, արի, ահա, դու էլ արի, կովո ջան, ընդե հավ գնաց, բայց հեսա հավերին հետ կբերենք, եթե գնան, էտի հեչ, դավայ, դավայ, վսյո, սրանց տեմըցրինք, բայց այստեղ մի բան այն չի, այս պետքա փոխենք, օպաս, վսյո, այս կովերին առանձին վանդակ սարքեցինք, հիմա պետքա նաև ստեղ կովրիկ դնել, հիմա այս մի կովին էլ ենք տանում ընդեղ, ու համարյա բոլոր կենթաններից ունեցանք, բացի կովից, կով, սովորական կով չունեցանք, սրանցը չենք է կարա բազմացնենք, որ խոսքի կտրենք բազմացնենք սովորական կովեր ստանանք, լավ, եկեք հիմա այսի բացենք, ախպեր ջան, դու մտիս դե, դավայ, կարևորը դուս չգաս, վսյո, ստեղ էլ կովրիկ ենք դնում ու արդեն ունենք 4 հատ վանդակ, շատ լավա, շարունակում ենք փորել մեր բլոկները, ու քանի, եկեք, քանի մեր կիրկանչի վերջացե, այս մեր սունդուկից վերցնենք ուգլ ու ժելեզը, էփենք ու սարքենք մի հատ էլ կիրկա։ Ժող ջան, հաջորդ ստադիայի սունդուկ ընկավ վերջապես, մենք վերջացրեցինք 2-րդ ստադիան, անցանք 3-րդին արդեն, ու եկեք տենանք ինչա մեջը, տակ, ոսկորներ, լյոտ, այս լյոտը չգիտեմ մեր ինչինա, պետք սաժնեց դուբա, վերջապես, արա ջան, դուբ ստացան, կարևորը ես դուբա աճի ու տա էլի սաժնեց, ու կոսնայա մուկա, շատ լավա, կայֆոտություն ժող ջան, էսի հելը որ չենք ծախսի, կոսնես դե, ու իմ հասկանով սկիլետներ են հայտնվելու արդեն, այս սկիլետներից մենք կարանք լիքը ոսկոր ստանանք, այլ ոչ թե իրանց գցենք ներքև ուղակի, upgrading in 20 վայրկյան, ժողս 20 վայրկյանից կհզորանա մեր փուլը կփոխվի, դա պրոստը բոմբություն է, հիմա եկեք այս բլոկները դնենք տեղը, քանի փուլը չի փոխվի, հլը կոմենտներում գրեք այս սառուցի հետ ինչ կարամանեմ, եթե իհարկե գիտեք, ես նրանք տեղավորենք ստե, ժող ջան, ու վսյո, փուլը փոխվեց Snow Biome, ձմեռային biome-ում հայտնվեցինք մենք հիմա, ու ինչ շատ հետաքրքիր է, ինչ բլոկներ են ընկնելու այսու հետ, լիքը հող, ժող ջան, լիքը ձյուն, որը չգիտեմ մեր ինչին է պետք, բայց թող լինի, ինչու ոչ, այ հող մեզ շատ էր պետք, մի քիչ շատ հող ընկնի, վաբշե շատ լավ կլինի, նոր տեսակի ծառ, ճոմնի դուբի, ոնց որ թե չունենք, հա, դրանից, մեր ունեցածը Yellow-ի բրևնոն էր, հա, նոր տեսակի ծառ ստացանք, այ խյա սերի ժող, այս չեմ հասկանում, խյա հողը սերի ասենք, որ ձմեռային է դրանից, հա, երևի, դրանից սերի է ինքը, բայց իրականում սովորական հող է, տվեց ժելեզա, կակրաս մեր ժելեզան վերջացել էր, հեսա ստեղ 3 հատ ունենք, այսքան ձյուն մենք ինչ ենք անում, ժող, եկեք սարքենք ձնից բլոկ, սնեժոկը կարող է մեզ պետքան, ես որ եկեք հլը որ ստե առանցին սունդուկում դնենք, ու վերջապես սարքենք մեզ այս պալկեքից այ կիրկա, որտև շուտով շատ շուտով կպճանա մեր կիրկան, այ որ մի քիչ ժելեզա անգնի, վաբշե շատ լավ կլինի, վսյո, ջարդվեց մեր կիրկան, փոխում ենք ու շարունակում ենք փորել, օրա շուն ընկավ, ժող, նայեք, շուն ընկավ, դզեց, այ մենք ոսկոր ունենք է, այ ախպեր ջան, բայց ոսկորը մեզ խիա տվե, որ այս շանը մենք բազմացնենք, այլ ճիշտ պրիրուչից անենք, առաջին ուդարից, դզեց ժողս, ունեցանք շուն արդեն, արա ինչ կայֆոտա, արի, արի, այ լրվե մնաց է, այս շունը մեզ շատ կոգնի զոմբիներին սպանելու համար, նենց որ շատ լավա, որ շուն ընկավ, բայց չի գիտես խի չի ուզում գա, հա, վսյո, իրան չենք նստացնի, որ հանկարծ զոմբի ընկնի, գա զոմբի վրա հասնի, բայց կարևորը կրիպերը չտրակացնի մեր շանը, ու կոմենտներում հլը գրեք ինչ դնեմ անունը, մենակ թե խնդրում եմ ժող ջան, չգրեք ռեքս, որովհետև կոմենտների 80%-ը, երբ որ ես հարցնում եմ ինչ դնեմ շանունը, սաղդ գրում եք ռեքս, մտածեք մի քիչ ուրիշ օրիգինալ անուն, ժող ջան, իսկ հիմա շարունակում ենք փորել է սրանք, լիքը ու գլա տալի, այսքան ու գլ դաժը մեզ պետք չէր, ժելեզա դզեց, դավայ, դավայ, ինչքան կարա շատ ախպեր ջան, ժելեզա է մեզ լիքը պետք, օրա, ես ինչ հաժող,
Հոփը, ի՞նչ կենթանի այ ախպեր։ Էսի աղվես, չի՞։ Աղվեսա վերանն է ու գլակցե։ Բայց այս աղվեսին բան, այս աղվեսին բրիրուչի ցանելու համար մեզ յագը դա պետք, որը չունենք։ Այ էտի հետարքիրա, բայց սրան ինչ պիտի անենք։ Էսի մեր հավերին պիտի որ ուտի, բայց դե քանի որ իրանք վանդակում են, դժվար բան կարանա անի։ Ութածու, եկեք լես ծվեր այսինց ջարդենք։ Դավայ, չէ, ոչ մեկից բան չծնվեց։ Ու մի քիչ արժի ուտելիք վերցնել ստեղից։ Դա քես համա դուշոնի սուպ ունենք։ Ընդհանգ մի քիչ կթենք ուտենք այս կովերին։ Այ շատ հետաքրքիրա, ոնց ենք մենք դրանցից անվերջ ուտելիք ստանում։ Լավ, էսի դնենք ստեղ, շարունակենք փորել այս մեր բլոկները։ Տակ։ Ուր է աղվեսը, ժող։ Շատ հետաքրքիրա։ Հա, լավ, էս իմացա անգելա։ Նու աղվեսից ոնց որ թե ոչ մի բան չի տալիս, նենց որ թողելը ֆրֆրա իր համար մնա։ Так, ես ինչ պիտի անենք, ժող ես։ Սառուցի ինչով են քանդում։ Իմ իմանալով չի լինում սառուց քանդել։ Օ, նոր տեսակի բլոկ, ժող, ես ինչա։ Սիերայա կերամիկա, էսի չգիտեմ մեր ինչինա պետք, տան սարքելու համար կարողա պետքա, չգիտեմ։ Հա, այս սերիայում, ժող ջան, երևի տունը վերջացնենք։ Արա, դավայ, սպանի դրան, դավայ ախպեր։ Սպանի դրան, օպաս, մերի, ես էլ օգնեմ ախպեր ջան։ Всё, маладе ջողս, նայեք տվեց մեդլիցելնեսով ստրելա, սովորական ստրելա ու այս շանը, որ կյանքերը լցնենք, այ տեսեք ինչի համար է մեզ պետք հիմա գնիլա է բլոջ, որ ես մեր շան կյանքերը լցնենք։ Արիստե ախպեր ջան, կյանքերը իրա լցվեց ու ինքը ստացել է մեդլիցելնես։ Այ դրա համար է ասում եմ ջող ջան, չարժ իրանց գցել ներքև, որտեվ լիքը դրոպ ա տալի, ավել լավա մի քիչ տանջվենք իրանց սպանենք, բայց դրոպը ստանանք իրանց։ Ու սունդուկ զալատոյ սլիտը դզե ջող, մեզ տվեց ոսկի, եկեք էս ժելեզանը եփենք, ու ոսկի մի հատ, չգիտեմ ինչներիս է պետք էս պահին, ինձ թվում ա հլը ոչի բանի պետք չի, բայց դե թոլինի, թոլինի, ընդհանրապես մեզ չի խանգարում։ Այս սունդուկն են քանդում, էսի փուլը փոխելու սունդուկ չէր ու էլի նույն գույնի կերամիկայից է, հա, ոնց որ հասկացա տալի։ Օ, նապաստակ ժող, նապաստակ, այս նապաստակին ինչ արժի անել, եկեք սպանենք ժող, որտեվ նապաստակ բազմացնելու իմաստ չկա։ Էհ, լավ նապաստակ էր, ինքը իրա ոտով գնաց ընկավ անդունդը դեպի անվերջություն, տենց որոշեց, տենց ուզեց։ Հիմա եկեք սարքենք մեզ ֆակելներ ու այս տունը լուսավորենք, որովհետև տունը լրիվ մութ է ու ինձ թվում է մեջը կարա նաև մոբեր հայտնվի, ոնց որ լուսի մոտ սենց մուտքը լուսավորենք ու նաև պատերը ստեղ, ստեղ։ Հիմա ժող ջան, եկեք այս տանը ինչ կարելի անել, կրիշ չգիտեմ սարքեմ թե չէ, բայց երևի այս պահին սարքեմ պատալոկ, եկեք պատալոկը սարքենք այս սերի կերամիկայից, ինչու ոչ, անկապ տեղը այդ բլոկը չգնա կորի։ Բելի սուխոյ բիտոն, ես ինչ ա ժող, դակ այս սպիտակ բետոնը մեր ինչինա պետք, իմ իմանալով էսի եթե էփենք կստանանք սովորական բինդ բետոն, հա, եկեք մի հատ փորձենք էդի, չէ, չի լինում էփել, այս մեկը ես չհասկացա ինչ բլոկ ա ժող, բելի սերի բետոն, էսի դաժե չգիտեմ ինչի մեջ կարելի օգտագործել։ Так, ինչ որ ջրի հետ է, հա, ոնց որ համագործակցում իմ հիշելով, եկեք հենց սենց դնենք, չէ, սենց է չլինում, իսկ որ դնենք վրան ջուր լցնենք, սենց ի՞նչ կլինի։ Հա, տեսեք ժող, վրան ջուր լցրեցինք ու դարավ բելի բետոն։ Այ շատ լավ է, շատ լավ է, եկեք բոլորը տենց անենք ու կօգտագործենք շինարարության մեջ, տան շինության մեջ, ամեն ինչի մեջ։ Այսինքն դնում ենք ախպեր ջան, սենց ենք դնում։ Так, սաժինեցը կորցնում ենք ժող, ֆու, լավ բրծանք է, սաժինեցը չկորցրինք, եկեք էլի ստեղ դնենք, ֆու, լավ բրծանք, լավ բրծանք, շատ գեղեցիկ սպիտակ բլոկ է, այս է կարելի օգտագործել տան համար։ Հիմա լավ, եկեք բարձրացնենք մի բլոկ վերև այս մեր տունը, այսպես դնենք, բարձրանանք ու սարքենք պատալոկը, չգիտեմ, այս կերամիկայից սարքեմ, պրոստ ընդհանրը 8 հատ ունենք, կարող է հետո չհերիքացնի, այնց որ եկեք մի քիչ է բլոկներ հավաքենք, նոր կսարքենք այս տան պատալոկը ու հետո նոր արդեն տան մնացած հարկերը կսարքենք, եթե բլոկները հերիքացնի։ Սպիտակ արջ, ժող ջան, սպիտակ արջը ի՞նչ ենք անում, այ ախպեր, չբռնենք սպանենք ժող։ Так, սպիտակ արջը մեր ինչինա պետք, ի՞նչ կարանք ստանանք սպիտակ արջից, ոչ մի բան,
Պասուցի ոչ մի բան, ոչ կլնումա բազմացնել, ոչ բան։ Հենց որ եկեք սպանենք, դավայ շուն, չկցես, արա, չկցես, հոպ, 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 չկցես, արա, շունիկ ջան, դավայ, սպանի դրան, այ, տեսեք, մի ստացանք, հա, ստացանք ձուկ ու օպիտ, լավ, եկեք հիմա մեր ինվենտարը միատ ես ազատեմ, որտև լիքը, լիքը լծվել է, ու վերցնենք այդ ձուկը, ես ձկով ոնց որ թե կատու կարանք պրիրուչից անենք, բայց սրան չի լնում, հա, ոնց որ պրիրուչից անել, ուտում ես ձուկ, չէ, չի ուտում ձուկ, ինվենտարս ազատեմ ու շարունակենք, ոսկի ժող, տեսակ, արդեն սկսել է ոսկի տալ, ռեց թոուն, արես ինչ ասես, արդեն տալիս է, ինչ հատ հետարքիր է, երբ է ինքը տալու մեզ արդեն ալմազներ, ու վերջապես սարքենք մեզ ալմազից վեշեր, ռեց թոուն ու ոսկի, ես պահին էտի մեզ ոչ մի բանի համար պետք չի, ուղակի թող լինի, էլի սրանից, արեն ինչ վերցեց ձեռը, հա բլոկ, սրանց ինչ անեմ ժող, սրանց ոնց չկարամ բազմացնեմ, ոչ բան, բայց թող հլը մնան, էլի, թող մնան, ինձ թվում է հետագայում կարող է ինչ-որ բանի համար մեզ շատ պետք ան, դավայ, դավայ, լիքը է սրանցից դու կրիշը սարքենք, աղբեր ջան, դակ պատահական սքրին արեցի, գնայի անայ շունիկ ջան, արա մի խանգար, աղբեր, փորում ենք, ստեմ ենք ամեն ինչ, ու էլի շուն ժող, էլի շուն, հոպ, հանգիստ, ինչ ես հարցակվում այդ խեղճերի վրա, եկեք սրանը պրիրուչից անենք ժող, ուր ես, ուր ես, ուր ես, էսի պրիրուչից արածա, արիստե, արիստե, օրո, սրանց խփում է, հոպ, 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 հանգիստ, վսյո, հանգստացավ, խփեց այն խեղճին, եկեք սրա գույնը ուրիշ դնենք, ժող, այս շները մեզ շատ կօգնեն ստեղի մոբերին սպանելու համար, ու նաև գրեք իր անունը ինչ արժի դնել, նաև հիմա կփոխենք բելի տյուլպան, ռոզվի, խաուստոնիա, էսի կարող է սրանից դեղին լինի ստանալ, Светле серый. Լավ, ոչինչ, այս գույնը դնենք։ Ուրեմն, այս ասեք մի հատ, այս սերի անունը ինչ դնենք, ժողովս, ու այս կարմիրի անունը ինչ դնենք։ Դե ինչ հիմա շարունակում ենք փորել, կարևորը այսպես չգան խանգարեն, արա մի եկեք ախպեր, որին ես նստացնեմ, չեն կարա խփեն, դրա համար չեմ նստացնում։ Ահա, ժելեզայ լնգավ, շատ լավ է։ Ժողովս նոր սունդուկ ու լիքը կոսնայեմ ու կայա տալի, սլատկի յագդի, այ տեսեք, յագդ տվեց, ժող, յագդ տվեց։ Եկեք հլը որ փորձենք բազմացնենք սրան, արի արի աղբեր ջան, ուր ես փախնում, արա կայնի, դու յագդ չես ուտում, ուտում ես չէ, դե կայնիս դե, այ չնայած ժող սրանց խի են բազմացնում, մի վարկյան, էտի իմաստ չունի, եկեք հլ ես յագդները դնենք ստեղ, էս սրանք մեզ ոչ մի բան չեն տալիս, մենք իրանց չեն կարա պրիրուչից անենք, հենց մենակ կարանք բազմացնենք, հենց որ դրա իմաստը չկա, ծյոմնի դուպտակ, էսի սս 4 հատ դրվելով աճում իմանալով, բայց եկեք փորձնական ստեղ դնենք, ու եկեք, վսյոտկի ես տրանից լիքը ունենք արդեն, էսի աճացնենք ժող, արա խիչի աճում այ աղբեր ջան, աշքիս տեղը լավը չի ժող, եկեք մի հատ ուրիշ տեղ դնենք, հոսքիս տե, էսի տեղափոխենք ընդե, այդքան է կոսնայեմ ու կա ծախսինք, անկապ տեղը, լավ, հիմա էսի փորենք, ու վերջնական մի հատ որոշենք ինչ բլոկից արժի անել այս տան կրիշը։ Այս կարիշնվիներից լավ ընկնում է, պրոստը քիչ է, 19 հատ է, ինձ թվում է քիչ է։ Դա եկեք հիմա այս այս արջին կսպանենք, լիքը ժելեզա 6 հատ դզեց։ Դա մի հատ սրան խփում ենք, աղբեր շները ընկնում են հետևից, կարևոր չկցեք իրան, հոպ, հանգիստ։ Լավ այդ է, սպանեք դրան, ինչ տվեց, ոչ մի բան, մենակ օպիտն ու օպիտն է վաճի թոլնի, օ, էլին ապաստակ, արի, արի, չթրնես աղբեր, արի, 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 հանգիստ, արի էսյան, այս անգամ գոնը սպանենք աղբեր, անկապ տեղը թրնում է ներքև, մեռնում է, գոնը ուտելիք կստանանք այս անգամ, էլի սրանից, արի ստե արա, դե, ինչ ես ասում, արա, արի, ու գլա վերցե բերանը, լսրան, չկցես ինձ արա, կարևորը չկցես ինձ, հլը սրան արի շուստրի է, կայնի հլը կայնի, ուր ես փախնում, սպանեք դրան, վսյո, ու գլտվեց ու օպիտ, լավ ժող չգիտեմ սրանց ինչ անեմ, սպանեմ թե թողեմ, եկես յագդը հավաքենք մի հատ, ու նորից ստեղ անենք, չգիտեմ որպես ուտելիք երևի պետ կգա, եկեք հիմա մի հատ այս կովին կթենք ուտենք, հիմա ժող արդեն ունենք 20 հատ այս բլոկներից, եկեք փորձենք գրիշը սարքենք, այսենց, աղբեր ջան, տակ, դավայց է, լավ է սիրուն գրիշը դուրս գալիս իմ կարծիքով, բայց իհարկե մեզ չի հերիքի, կարանք կեսն է սպիտակ անենք, ժող, գրիշի կեսը սև, գրիշի կեսը սպիտակ,
Բայց եթե քսոտկի փորենք կարող է էլիտ այդ բլոկներից, արդեն լիքը ժելեզա ունենք 10 հատ։ Եկեք այս ժելեզան հետո այս ոսկին հետ նեփենք, չգիտեմ ինչ արժի սարքել, նախ ինստրումենտները կթարմացնենք, որտեվ վերջացել են սլատկի յագդի, այս ենք դնում, այս դիսկը, որ չգիտեմ մեր ինչին է պետք, ու կուսոճեք ժելեզա։ Լավ, այս սա հիմա պետք է մենք տեղավորենք։ Արդեն մի ստակ հող ունեցանք, ժող։ Եկեք ստե էլի 11 հատ բետոն ունենք, այս բետոնի վրա էլի ջուր լցնենք ու թող դառնա սովորական պինդ բետոն։ Այ կարիշնվի կրասից էլ, ժող, չգիտեմ որտեից կարանք ճարենք, կոնը ներկենք այս սրագույնին լիներ, չնայած էսի ոնց որ թե ուրիշ բլոկա։ Չբռնենք, ժող ջան, իմ ասած ձևով անենք, սենց կեսը սև, կեսը սպիտակ։ Չէ, ժող, ես մի քիչ ուրիշ ձև մտածեցի, եկեք սենց անենք։ Մի հատ է սաղ փորում ենք ստեղից, մի հատ շատ հետաքրքիր դիզայն մտածեցի մեր առաստաղի համար։ Նայեք ինչ եմ մտածել, ժողս, այ սենց դնում ենք, հետո դնում ենք սրանից ու այ սենց կանենք, նայեք, այ սենց թեքության տակ մի հատ գիծ ենք տանում ու ամեն երկու բլոկը մեկ այդ գիծը հայտնվում է մեր մոտ, այսինքն ստեղ սրանից, հետո սրանից, հետո երկու բլոկ սրանից։ Այ այսինքն գծերով ինձ թվում է հետարքիր դիզայն կստացվի։ Հիմա ստեղ ամեն կողմից երկու բլոկ երկարացնում ենք ու շարում ենք սպիտակները։ Ճիշտ է, էլի չի հերիքացնի, կոնկրետ կարիշնվին սպիտակը կարող է հերիքի, բայց դե ոչինչ, ստեղ սենց, ստեղ այս սենց, ախպեր ջան, ստե սենց ու մի հատ է բլոկ ստեղ կդնենք հետո ու ժող, ստե այս ծառը աճեց, ես չեմ հասկանում, խի այսի չի աճում։ Լավ, եկեք հիմա այսի փորենք, գոնե մի հատ, ավջիշտ երկու հատ է սաժնես լինի, որ մի հատ սրա մեծ աճացնենք, ոնց որ հասկացա, այդքան ծառի պակաս չունենք, բացի դուբից, դակ էսի լրիվ մաքրել ենք, եկեք փորենք ու գոնե թե վերջացնենք այսօր առաստաղը, էլի շուն, արա այսքան շուն ինչ եմ անում, այ ժող ջան, չգիտեմ ինչ եմ անում, բայց երևի իրանը պրիրուչից կանեմ, արի ստե շունի ջան, արի, արի քեզ է կանեմ, հանգիստ, արա ագրեսիվ ես, կայնի, արա հերիքա դրան գզես, արա, յա, լսարան որ չի ուտում, սպանի դրան, լավ, եկեք սպանենք, ձուտը վեց, չգիտես ոնց, վսյո, ես էլ բարիացավ, սրա գույնն է, ինչ դնենք, բելի, ռոզովի, նորմալ գույն չունենք, ժող, եկեք սոտկի սպիտակ դնենք, սվետլը սերի չէ, այսի չեղավ։ Տենցա, տենցա, ժող ջան, սպասենք մինչև նոր ծաղ, արա ստե կրասնի, հա, կրասնի արել ենք արդեն, ունենք, լավ, հիմա շարունակ եմ փորել ես բլոկները, կիրկաս էլի վերջացավ, հիմա եկեք էպենք զոլը տան, ու սարքենք կիրկա, լապատը ու ամեն ինչից եմ ես պետք այս պահին, նենց որ սարքում ենք լիքը պալկաներ, տակ, մի բան են չարեցի, այս ենց ենք դնում, կսաղից սարքենք պալկա, նախ առաջինը սարքում ենք կիրկա, հետո սարքում ենք սրանից ու հետո լապատա ու 3 հատ ջելեզա էլ մնում է մեր մոտ, շատ լավը։ Լավ ժող ջան, եկեք ես կադրից դուս իմ ինվենտարը կազատեմ, երևի այսօր այսքանով վերջացնենք, այս սերիայում լիքը բան ունեցանք, 3 հատ նոր շուն այս տան առաստաղը համարյա վերջացրեցինք, մյուս սերիայում կամ ես կադրից դուրս այդ բլոկները կհավաքեմ ու կվերջացնեմ։ Դե ինչ, բոլորից շատ շնորհակալություն նայելու համար, չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, դնել լայքերը ու իհարկե գրեք ձեր կայֆոտ լայֆ հակները կոմենտներում, դե ինչ, բոլորին հաջողություն։